Հայկական Կարիտաս բարեսիրական հասարակական կազմակերպության փոքրիկ իշխան երեխաների սոցիալական կենտրոնում համագործակցությամբ խաչվող ուղիներ հասարակական կազմակերպության իրականացվում է երիտասարդների եւ նրանց ընտանիքների հզորացումը Վանաձորում երկամյա ծրագիրը։ Ծրագրին մասնակցում են դժվար իրավիճակներում հայտնված շուրջ 90 դեռահասներ եւ երիտասարդներ։ Տարին մոտենում է ավարտին ու այն ամփոփելու նպատակով կենտրոնում կազմակերպվել էր ամանորյա եւ ընթացիկ տարվա եզրափակիչ միջոցառում, որին մասնակցում էին 10-ից 13 տարեկան 40 եւ 14-ից 18 տարեկան մոտ 50 շահառուներ։ Այսօրվա միջոցառումը կարծես թե ամփոփում է ամբողջ տարվա գործունեությունը, ինչպես նաև փորձում ենք արդեն մուտք գործել հաջորդ տարի ամանորյա տեսք տալ նրան։ Քանի որ մեր շահառուների թիվը բավականին մեծ է, մենք բաժանել ենք երկու մասի տարիքային խմբերի եւ այսօրվա միջոցառմանը ներկային ավելի կրտսեր տարիքի երեխաները, 10-ից 12 տարեկան մոտ 40 երեխաներ են մասնակցել։ Կենտրոնի կամավորները մեկ ամսվա ընթացքում փորձել էին միջոցառմանը հնարավորինս հետաքրքիր ու բովանդակալից երանգներ փոխանցել։ Հնչեց երգ, ասմունք ցուցադրվեց թատերական ու պարային համարներ։ Երեխաները նախ ներկայացնում են Եղևնու խորհուրդը, լեգենդներ Եղևնու մասին, ներկայացում են տարբեր պետություններ ինչպես է նշում ամանորը եւ այսպես Ձմեռ պապը, ով է ինչու է գալիս, տարբերություններ Ձմեռ պապերի։ Երբ որ գալիս է տարվա վերջը, մենք ամանորյա հանդեսներ ենք կազմակերպում, զբաղվում ենք այստեղ տարբեր բաներով, դիզայնով, խոհարարությամբ, տեխնիկագործությամբ, տարբեր այլ խմբակներով։ Միջոցառմանը ծանոթացնելու ենք հանդիսատեսին տարբեր երկրներին, թե ինչպես են դիմավորում նոր տարին։ Միջոցառման վերջում փոքրիկներին այցելեց Ձմեռ պապը տոնական տորտն ու նվերներով լի պարկշալակին։ Նա իր ամանորյա շնորհավորանքներն էր բերել փոքրիկ իշխանցիներին, բարեմաղթանքներ հնչեցրին նաև իրենք փոքրիկները։ Շնորհավորում եմ ձեզ սիրելի հայեր, ցանկանում եմ ձեզ բարություն, անկեղծություն, խաղաղություն։ Ես շնորհավորում եմ բոլոր փոքրիկների ամանորը ու Սուրբ Ծնունդը։ Նոր տարին առջևում է Հայկական Կարիտասի փոքրիկ իշխան կենտրոնի սպասվելիք աշխատանքներն ու բազմաթիվ ծրագրերը նույնպես։ Գևորգ Դերցյան, Արտակ Բրուտյան, Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերություն, լուրեր։